Ջոն Բիվեր Սուրբ Հոգի Ներածություն Երբ հայրս առաջին անգամ խնդրեց, որ օգնեմ իրեն գրել այս գիրքը, անմիջապես անվստահություն զգացի։ Ես մտածեցի, հավանաբար նա դեռ չի աղոթել սրա համար։ Անկեղծ ասած, չէի կարծում, որ արժանի թեկնածու էի։ Երբ մտածում էի նրա խնդրանքի մասին, ստամոքսումս լարվածություն էի զգում, ինչպես մեկ անգամ բրեյքդանսի մրցույթի ամենաթեժ պահին։ Ես հարգալից կերպով խնդրեցի հորս դիտարկել մի քանի այլընտրանքային տարբերակներ և ժամանակ հատկացնել այդ հարցի շուրջ լրջորեն աղոթելու համար, միգուցե 1 կամ 2 տարի։ Այնուամենայնիվ, մեկօրյա աղոթքից հետո նա վստահ էր, որ ես ամենահարմար թեկնածուն էի այդ առաջադրանքի համար։ Հորս համար կարևոր է, որ Սուրբ Հոգին արգելված չդառնա ավելի երիտասարդ սերունդների համար։ Ես մոտավորապես 25 տարեկան եմ, և նա արժևորում է իմ ներդրումը այս գործի մեջ։ Հայրս և ես գիտենք, որ շատերը թե երիտասարդ, թե տարեց մարդիկ կխուսափեն այս թեմայից, եթե չհասկանան, թե ով է Սուրբ Հոգին և ինչպես է նա գործում։ Այնպես որ, թեև ես մտավախություններ ունեի, սակայն ինչպես կարող էի մերժել հորս խնդրանքը, ես ստիպված էի համաձայնել։ Այն, ինչ տեղի ունեցավ դրանից հետո, նման էր մի ուղևորության, որը վերափոխեց կյանքս։ Ես սկսեցի տեսնել Աստվածաշունչը նոր լույսով, երբ Աստված բացեց իմ աչքերը, ցույց տալով իր հոգու բազմաթիվ սքանչելիքները։ Շուտով հասկացա, որ Սուրբ Հոգին ամենասխալ հասկացված անձնավորություններից մեկն է եկեղեցում։ Նրան վերագրվել են անթիվ պիտակներ և կարծրատիպեր, բայց մեզնից քչերն են իրապես ճանաչում նրան։ Այս գիրքը յուրօրինակ ճանապարհորդություն է Սուրբ գրքով, որի նպատակն է ավելի դյուրին դարձնել Սուրբ Հոգուն որպես անձ ներկայացնելը։ Որոշ բաներ կարող են դժվարըմբռնելի թվալ, բայց ես խոստանում եմ, որ արժե ներդնել ձեր ժամանակը և ուժերը այս ճանապարհորդությունը կատարելու համար։ Գրքի էջերն ընթերցելիս խնդրեք Սուրբ Հոգուն առաջնորդել ձեզ ամբողջ ճշմարտության մեջ։ Նա կհեռացնի այն համոզմունքները, որոնք հիմնված չեն իր խոսքի վրա։ Դուք կհայտնաբերեք, որ նա չի պատկանում որևէ հարամվանության կամ շարժման, և որ նրան անկարելի է սահմանափակել որևէ սերնդի կամ տարիքային խմբի պատկանող մարդկանցով։ Նա ուղարկվել է Հիսուսին հայտնելու և Քրիստոսի մարմինը զորացնելու համար։ Նա բնակվել է մեր սրտերում և խոստացել է գործածել մեր կյանքերն ի բարին։ Միակ բանը, որ պետք է անենք, մեր կյանքերը նրա վերահսկողությանը հանձնելն է։ Անկարելի է գտնել ավելի լավ ընկերոջ կամ գործընկերոջ։ Սուրբ Հոգին հավատարմորեն ձեզ հետ կլինի թե դժվար, թե ուրախ պահերին։ Նա խոստացել է երբեք չթողնել և չլքել ձեզ, որովհետև դուք նրա սիրո և բերկրանքի առարկան եք։ Պատրաստվեք բացահայտել զարմանալի Սուրբ Հոգուն։ Էդիսոն Բիվեր, Messenger International-ի գլխավոր գործառնական տնօրեն։ Բոլորս կարող ենք գալ հոր մոտ նույն Սուրբ Հոգու միջոցով, շնորհիվ նրա, ինչ Քրիստոսն արեց մեզ համար։ Եփեսացիների 2:18 New Living թարգմանությունից։